մեր հասարակության մեջ սպասումներ փոփոխությունների, հատկապես փոփոխություններ, որոնք վերաբերում են անմիջապես իրենց կյանքին։ Ես ընդգծում եմ, որտեղ բազմիցս մենք բարձրացրել ենք խնդիրներ, ասենք Ղարաբաղյան հիմնահարց, ցեղասպանության ճանաչում, սոցիալական, տնտեսական իրավիճակ խնդիրներ, վերջի որ չասեմ 10 տարին, բայց գոնե մի 6 տարվա ընթացքում մենք ֆիքսում ենք նույն արդյունքը։ Այսինքն մեր բնակչության համար առաջնահերթ խնդիրներ են սոցիալ-տնտեսական հարցերը։ Հանրությունը վաղուց է սպասում, որ հանրապետությունում կլինեն այնպիսի փոփոխություններ, որոնց արդյունքում մարդիկ չեն հեռանա Հայաստանից, հենց ընդհանուր գլոբալ ձևով եթե ասեմ։ Բայց առայժմ այդ փոփոխությունները ըստ երևույթին չեն զգում, հանրությունը ամենայն դեպս չի զգում, որովհետև մենք ֆիքսում ենք, որ արտագաղթի պոտենցիալ արտագաղթի մակարդակը շատ բարձր է։ Սպասելիքները շատ վաղուց կան, բայց քայլերը կարծես թե այսօր են, ոչ թե արվում, այլ հայտարարվում։ Բայց կան նաև մարդիկ, որոնք ասում են, տեսեք, արաբական ժողովուրդները ավելի ակտիվ են, քան մենք։ Չնայած իրանք մուսուլման են, չնայած խեղճ են, 30 տարի բռնապետության տակ են, բայց տեսեք ինչպիսի սոցիալական ակտիվություն են ցույցաբերում։ Այս մոտեցումն էլ կա իհարկե։ Ես կարծում եմ, որ դա նրանից չի, որ մենք խեղճ ենք, մենք հայերս ավելի խեղճ ենք, քան մուսուլմանական արաբական երկրները, դա ավելի շուտ նրանից է, որ մեր բնակչությունը սովորաբար ավելի պրագմատիկ է, ավելի խոհեմ է, ավելի սթափ մտածող է։ Ես որպես սոցիոլոգ երկու պատճառ կարող եմ նշել։ Առաջինը հիմնականը դա այն է, որ մեր հասարակությունը շատ թուլացել է։ Թուլացել է ֆիզիկապես, բավականին կարող ուժեր երկրից դուրս են եկել։ Որոշակի տարիքի, տնտեսապես ակտիվ։ Եվ երկրորդը Ղարաբաղի, Ադրբեջանի, Թուրքիայի սպառնալիքները այնքան արդիական են միշտ, որ մեր բնակչությունը միշտ էլ մտածում է ներքին դեստաբիլիզացիան երկրի կարող է բերի նրան, որ մենք սահմանների վրա կարող ենք կորուստներ ունենանք։ Այսինքն այս միտքը միշտ կա, սթափեցնող է բնակչության ժողովրդի համար, եւ սա զսպող իհարկե գործոն է։ Հասարակ մարդ, բայց падգամավորը օժտված է ժողովրդի կողմից բազմաթիվ հնարավորություններով եւ իրավունքներով։ Ուրեմն երևի թե նշանակում է, որ Ռաֆին այդ բոլոր հնարավորությունները սպառել էր, դրա համար հացադուլ է անստում։ Մի հատ փորձեք իրան էլ հարցնեք, էլի, ասենք, սպառել էր բոլոր միջոցները ազգային ժողովում ելույթներ ունենալ հարցապնդումներով առաջ քաշել կառավարության առջև կամ ինչ-որ բան ձևավորել խմբակցություն, որը կպայքարի իրենց հայացքների համար։ Ըստ երևույթին բոլոր այդ քաղաքական ու ադմինիստրատիվ միջոցները ինքը սպառել էր, դրա համար դիմել հացադուլի։